Օրերս տեղի ունեցավ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հեռախոսազրույցը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Համաձայն ամերիկյան կողմի տրամադրած պաշտոնական հաղորդագրության, քննարկվել է երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի կնքման հնարավորությունը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարն իր խոսքում նշել է, որ երկարատև հակամարտությունը տառապանք է պատճառել և Ադրբեջանին, և Հայաստանին, և որ խաղաղության համաձայնագիրը ձեռնտու է տարածաշրջանում բոլորին։ Բացի այդ, Բլինքենը Ալիևի հետ քննարկել է ԱՄՆ-ի և Ադրբեջանի երկկողմ հարաբերությունները, անդրադարձել համագործակցության ամրապնդման հնարավորություններին։ Ավելին, Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի մամուլի ծառայության ղեկավար Մեթյու Միլլերի ներկայացմամբ Բլինքենը շնորհակալություն է հայտնել նախագահ Ալիևին Ադրբեջանի և Հայաստանի միջև ամուր և ներկայացուցչական խաղաղության համաձայնագրին նվիրվածության համար։ Համաձայն ամերիկյան կողմի տարածած հաղորդագրության, Բլինքենը Փաշինյանի հետ զրույցում քննարկել է ԱՄՆ աջակցությունը խաղաղության պայմանագրի հասնելու ջանքերին։ Միաժամանակ պետքարտուղարը հայտարարել է աջակցություն նաև Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը և շեշտել Հայաստանի հետ երկկողմ համագործակցությունը մեծացնելու ջանքերի պատրաստակամության մասին։ Հաշվի առնելով վերջին շրջանի իրադարձություններն ու զարգացումների ընթացքը, սա հետաքրքիր փաստ է, շատ ավելի հետաքրքիր շեշտադրումներով։ Կարևոր հանգամանքն այն է, որ Միացյալ Նահանգները հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում փորձում են պահպանել վերջին ամիսների ընթացքում ձեռք բերած դերակատարումն ու ակտիվությունը, ինչը ըստ էության հարվածի տակ էր հայտնվել առաջին հերթին Ադրբեջանի ապակառուցողական կեցվածքի արևմտյան հարթակներում բանակցությունները մերժելու արդյունքում։ Պատճառների շարքում ինչու ոչ կարող ենք նշել նաև Իսրայել-Պաղեստինյան հակամարտության սրումը և այդ ուղղությամբ Վաշինգտոնի ուշադրության կենտրոնացումը և այլն։ Բայց փաստն այն է, որ այսօր Միացյալ Նահանգները նորից ակտիվության նշանները ցույց տալիս Հարավային Կովկասում, և սրա ցուցիչը ոչ միայն պետքարտուղարի է, այս հեռախոսազրույցներն էին Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ։ Սրա մասին են վկայում նաև պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնականի հայտարարությունները հայ-ադրբեջանական երկխոսության ու կոմունիկացիաների վերաբացման մասին, որի առնչությամբ, ի դեպ, ամերիկացի պաշտոնյան հետաքրքիր դիտարկումներ է արել։ Նշել է, որ եթե կենտրոնական Ասիայի ծառեպտուրը կարողանա հոսել Ադրբեջանի և Հայաստանի տարածքով դեպի Թուրքիա, դա զգալի խթան կլինի այս առևտրային ճանապարհի բոլոր երկրների համար, և որ իրենք ուրախ կլինեն դրա մի մասնիկը դառնալու հնարավորության։ Մյուս կողմից Ջեյմս Օբրայանը շեշտել է նաև, որ եթե որոշում կայացվի դրան հասնել ոչ խաղաղ ճանապարհով, ապա ամերիկյան կողմը ստիպված կլինի օգտագործել բոլոր հնարավոր գործիքները այս տեսակի առևտրային ճանապարհի ստեղծումից խուսափելու համար։ Իհարկե, հետաքրքիր հայտարարություն է, բավական ուշագրավ հետաքրքիր մեսիջներով։ Վերադառնանք Բլինքենի հեռախոսազրույցին մի շատ կարևոր հանգամանք ևս արձանագրելու նպատակով։ Հիշեցնեմ, համաձայն ամերիկյան կողմի Բլինքենը շնորհակալություն է հայտնել նախագահ Ալիևին Ադրբեջանի և Հայաստանի միջև ամուր և ներկայացուցչական խաղաղության համաձայնագրին նվիրվածության համար։ Բլինքենը նշել է, որ երկարատև հակամարտությունը տառապանք է պատճառել և Ադրբեջանին, և Հայաստանին։ Բլինքենը քննարկել է Ադրբեջանի հետ երկկողմ համագործակցության օրակարգը, և ոչ մի խոսք ընդհանրեն երկու ամիս առաջ Ադրբեջանի իրականացրած ցեղասպան գործողությունների էթնիկ զտումների մասին։ Ավելին, ըստ էության, ամերիկյան կողմն այսօր հավասարության նշան է դնում կողմերի միջև, հավասարության նշան դնում զոհի ու ագրեսորի միջև, մոռացության մատնում 120 000 բնակչության բռնի տեղահանման ու փաստացի հայրենազրկման փաստը։ Եվ չմոռանանք, այս ամենը Բաքվի կողմից տևական ժամանակ ցուցադրվող ապակառուցողականության, այլ կերպ ասած, քաղաքական շանտաժի ֆոնին։ Կարծում եմ, առավել քան հասկանալի է, որ սրանք հարցեր են, որոնք չեն կարող ամերիկյան կողմի համար տեսանելի, հասկանալի չլինել։ Բայց Վաշինգտոնն այսօր նախընտրում է սրանց մասին չխոսել, հետապնդելով բացառապես սեփական շահեր։
Գիտեք, սա չի բացառում հավանականությունը, որ նույն այս հարցերը փակ դռների հետևում քննարկվում են ադրբեջանական, թուրքական կողմերի հետ, նման կեցվածքի դիմաց համապատասխան քայլեր ակնկալելու նպատակով։ Բայց սա մեզ ոչինչ չի տալիս և որևէ կերպ կարևոր չէ։ Իսկ կարևոր է փաստը, որ մարդու իրավունքների պաշտպանությունը սեփական առաքելություն հռչակած երկրները փաստացիորեն աչք են փակում մարդու իրավունքների բացահայտ ու խայտառակ ոտնահարումների առաջ։ Զոհին ու ագրեսորին հավասարեցնում են ու խոսում նման պայմաններում ձեռք բերվելիք խաղաղությունից, հետապնդելով, ինչպես արդեն նշեցինք, սեփական շահեր։ Անդրադառնալով ամերիկյան շահերին, նոր որևէ բան չենք կարող ասել։ Վաշինգտոնի և Միացյալ Արևմուտքի հիմնական առանցքային շահը Հարավային Կովկասում տևական ժամանակ է Ռուսաստանի դիրքերի թուլացումն է և տարածաշրջանից Ռուսաստանին ընդհանրապես դուրս մղելը։ Այսօր այս նպատակին է ծառայեցվում հայ-ադրբեջանական հակամարտությունը։ Վաղը չի բացառվում, որ այս նպատակին հասնելու համար առավել ակտիվացվի օրինակ հայ-թուրքական երկխոսությունը։ Իհարկե, այս ամենը և առաջին հերթին արտաքին դերակատարների շահերն ու հետաքրքրությունները իրողություններ են, որ չպետք է և չի կարելի անտեսել։ Բայց մյուս կողմից էլ սրանք իրողություններ են, որ որևէ կերպ նոր չեն։ Միշտ էլ միջնորդներն ու արտաքին խաղացողները ունեցել են իրենց հետաքրքրությունները և սա բնորոշ է բոլոր կոնֆլիկտներին ու բոլոր տարածաշրջաններին։ Մեր պարագայում իրավիճակն իհարկե մի փոքր տարբերվող է, պայմանավորված առաջին հերթին և հիմնականում այս աշխարհաքաղաքական լարվածությամբ, որն այսօր առկա է աշխարհում, և այն հանգամանքով, որ այդ աննախադեպ լարվածությունը վաղուց արդեն ուղղակիորեն պրոյեկտվել է մեր տարածաշրջանի վրա։ Սա այսօր փաստ է, բայց փաստ է նաև այն, որ ստեղծված իրավիճակում սեփական շահերը չպաշտպանելու, ամեն գնով հետամուտ չլինելու պարագայում որևէ մեկը մեր շահերը չի պաշտպանելու։ Նման իրավիճակը պարտադրում է սեփական մոտեցումների հստակեցում, քայլերի հաջորդականության ամրագրում ու հետևողական աշխատանք, հիմնված բացառապես սեփական երկրի, ազգային ու պետական շահերի վրա։